50 հատ գործարան, իր ենթակառուցվածքներով կանգնած է, նույնը վերցնենք Աբովյանի սիրուս, 120,000 քառակուսի մետր կանգնած է, տանիքների վրա արդեն ծառ է աճում, կաբեր, բանը, մալուխները 5 տիպի մալուխ կա, որտեղ ժամանակին ինքը համարվել է որպես բան, փոստային բան, հասցեով գործարան, ինչ որ ձևով ռազմական բան ա ունեցել, ուղղվածություն ա ունեցել։ Այդ շենք շինությունները քանդ ու քարափ եղած, փոխանակ ասեք, էտա ենթակառուցվածքներ ա, ասում եք մենք ստեղծենք։ Այդ ստեղծած ենթակառուցվածքը չի աշխատում։ Ինչ ենթակառուցվածք։ Դուք պետք է դրա համար, այդ կլաստերները նրա համար ա, որ ասես, պարոն, դու ոչ թե այնտեղ արա այս գործը, արի ստեղ քեզ երեք անգամ քեզանից էժան կնստի, այն ինչը որ դու այսօր ես որոշել։ Դրա համար խնդրում եմ, այդ ամենավատ ծրագիրն ա եղել մեր պատմության մեջ, որը ես քննադատել եմ, ձեր նախորդ նախարարն ա բերել, ես էլ ասում եմ սխալ ա։ Եկեք գնացեք տասնյակ գործարան ցույց տամ, որտեղ որ ենթակառուցվածքները կա, էլ դրա կարիքը չկա դու գումար ծախսես։ Հիմա այդ գումարը ծախսում ենք, որ ինչ անենք,